Ընտրությունների ժամանակ դիտորդական առաքելության իրավունք ունեն առաջին՝ միջազգային կազմակերպությունները, երկրորդ՝ Հայաստանի Հանրապետությունում հավատարմագրված դիվանագիտական և հյուպատոսական ներկայացուցչությունները, երրորդ՝ Հայաստանի Հանրապետության և օտարերկրյա հասարակական այն կազմակերպությունները, որոնց կանոնադրական խնդիրները ներառում են ժողովրդավարության և մարդու իրավունքների պաշտպանության հարցերը և որոնք չեն աջակցում թեկնածուներին կամ կուսակցությունների դաշինքներին։ Նշված կազմակերպությունների դիտորդներն իրենց առաքելությունն իրականացնում են կենտրոնական ընտրական հանձնաժողովում հավատարմագրվելուց հետո։ Հավատարմագրվելու կամ հավատարմագրված դիտորդների ցանկում փոփոխություններ, լրացումներ կատարելու համար դիմումները կենտրոնական ընտրական հանձնաժողովը ներկայացվում ընտրությունները նշանակելու օրվանից հետո, բայց քվեարկության օրվանից ոչ ուշ, քան 10 օր առաջ։ Դիտորդն իրավունք չունի միջամտելու ընտրական հանձնաժողովի աշխատանքներին։ Քվեարկության օրը դիտորդը հետևում է ընտրական հանձնաժողովի աշխատանքներին և հանձնաժողովի նախագահին կարող է ներկայացնել իր դիտարկումներն ու առաջարկությունները։ Դիտորդի Հայաստանի Հանրապետության ընտրական օրենսգրքով սահմանված իրավունքների որևէ սահմանափակում չի թույլատրվում, ոչ ոք, այդ թվում ընտրական հանձնաժողովները, իրավունք չունի դիտորդին դուրս հանելու քվեարկության սենյակից կամ ցանկացած այլ կերպ նրան մեկուսացնելու հանձնաժողովի աշխատանքներին ներկա լինելուց, բացառությամբ նրանց ձերբակալելու կամ կալանավորելու դեպքերի։